Մանկապատանեի կան մի քանի պարբերականներ տարիներ շարունակ պետությունից ստացել են ֆինանսավորում, սակայն այս տարի որոշվել է գումարը տրամադրել մրցույթի միջոցով։ Ըստ արդյունքների նախադպրոցական և կրտսեր դպրոցական տարիքի երեխաների համար տպագրվող պարբերականների ցանկում առաջին տեղը զբաղեցրել է լուսապսակը, իսկ միջին և ավագ տարիքի դպրոցականների համար մարի հրատարակչությունն ու ոսկե խատուտիկը։ Տասնամյակների պատմություն ունեցող կանչ, աղբյուր, ծիծեռնակ պարբերականների խմբագիրները վրդովված են, հիշեցնում են 1990 թվականից մանկապատանեկան պարբերականները Գերագույն խորհրդի նախագահության հատուկ որոշմամբ պետական հովանավորության ներքո էին և տարիներ շարունակ ուղղակի ֆինանսավորում էին ստանում։ Գոնե այս երեքի առումով այդ պետական հովանավորությունը ոչ ոք, ոչ մի օրենքով չի վերացրել այդ հովանավորությունը։ Այսինքն, եթե կառավարությունը կամ կառավարության մի գերատեսչությունը, պետության նախարարությունը չի կատարում այդ հովանավորությունը, փաստորեն օրենքի դեմ է գնում։ Կանչի և աղբյուրի խմբագիրները դժվարությամբ են պատկերացնում պարբերականների ապագան։ Թադևոս Տոնոյանը կարծում է, մանկապատանեկան ամսագիրը պետք է պետությունը ֆինանսավորի, այն չի կարող կուսակցության կամ օլիգարխի պատկանել։ Պարուժան Մնացականյանն էլ նշում է, ֆինանսական այլ աղբյուրներ չունեն։ Իսկ ծիծեռնակի խմբագիր Անուշ Վարդանյանը վստահեցնում է, ամսագրի գործունեությունը չի ընդհատվելու։ Անցյալ տարվա տնտեսումների շնորհիվ նոր համարն արդեն տպագրվել է, հաջորդն էլ շուտով լույս կտեսնի։ Խմբագիրները հիշեցնում են, թե ինչ մեծությունների անուններ են կապվում այս պարբերականների հետ. Եղիշե Չարեն, Ստեփան Զորյան, Վարդգես Պետրոսյան, Անահիտ Սահինյան, Պերճ Զեյթունցյան և այլք։ Ասում են, մանկապատանեկան թերթերն ու ամսագրերը եղել են ուսուցիչների օգնականները, ծառայել են որպես օժանդակ գրականություն։ Ես մեր թերթի մասին ասեմ միայն, որ ոչ միայն թերթ է այդպես սուտ երեխաների համար, այլ սա մշակութային արժեք է։ 94 տարի շարունակ այնպիսի բաներ է, այնպիսի գործեր է արել, որ միայն արժանի է այդ գնահատականը։ Պարբերականների խմբագիրների կարծիքով մրցույթի ժամանակ դիտարկել են միայն ֆինանսական կողմը և բովանդակությանը չեն նայել։ 2 միլիոն դրամ, եթե ես ներկայացնեի Շահի, այդ 2 միլիոն ինձ բացարձակ պետք չէր, դա լինելու էր ընդամենը ամսագրի տպագրության թիվը, բա մեր խմբագրության շենքը, մեր կոլեկտիվը, գրողները, նկարիչները, մենք այստեղ հավաքվում ենք և գործ ենք կատարում, գործ ստեղծում ենք մանկապատանեկան գրականություն։ Կրթության և գիտության նախարարությունից էլ նշում են, մրցույթի ժամանակ չեն քննարկվում բովանդակային չափանիշները, ըստ գնումների մասին օրենքի մրցույթում շահումը ամենացածր գին առաջարկողը, այնուհետև նախարարությունը հաղթողների հետ կնքում է պայմանագիր։ Եթե նա ներկայացրեց նախարարությանը, որը համապատասխանում է տեխնիկականի բովանդակային չափանիշներին, մենք ընդունում ենք տվյալ ամսագիրը, բայց եթե բերեց այնպիսի տպագրան նյութ, որը չի համապատասխանում բովանդակային և տեխնիկական չափանիշներին, այդ ժամանակ տվյալ հրատարակչությունը կամ տվյալ կազմակերպությունը դուրս է մնում գործընթացից և հայտարարվում է նոր մրցույթ։ Թամարա Գասպարյան, Գրիգոր Անդրեասյան, Կարեն Պետրոսյան, Արամ Միքայելյան, Երկիրն այսօր։